Ներկայացնում ենք հուլիսի 1-ի կարևոր նորությունների հնգյակը։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունում տեղի ունեցել տնորենին առընթեր խորհրդի նիստ, որը վարել է գերատեսչության տնորեն Արթուր Վանեցյանը։ Ինչպես հաղորդում է ազգային անվտանգության ծառայության մամուլի ծառայությունը, նիստին ներկա էին ԱԱՑ տնորենի տեղակալները, կենտրոնական մարմնի և տարածքային ստորաբաժանումների ղեկավարները։ Ամփոփելով նիստի օրակարգային հարցերի վերաբերյալ զեկուցումների, ելույթների և քննարկումների արդյունքները, ԱԱՑ տնորենն առանձին ոլորտներում կատարված աշխատանքների վերաբերյալ տվել է խիստ գնահատականներ, իսկ որոշ ուղղություններով դրանց արդյունքները գնահատել է ոչ բավարար, ընդգծելով դրանց կատարելագործման և առավել բարձր նշաձող սահմանելու անհրաժեշտությունը։ Էջմիածնում նոր ուղևորատար ավտոբուսներ են հայտնվել։ Այս մասին հայտնել է Էջմիածնի քաղաքապետ Դիանա Գասպարյանը։ Կարող եք գուշակել, ինչ մեքենաներ են սրանք։ Այո, մեր ավտոբուսներն են, որոնք արդեն ժամանել են Երևան։ Մաքսատնից դրանք դուրս բերելուց և համապատասխան ուսումնասիրությունները կատարելուց հետո մարդատար մեքենաներն արդեն կտեսնեք Էջմիածնի փողոցներում։ Ներքաղաքային տրանսպորտը տարիներ շարունակ քաղաքում առկա կարևոր խնդիր էր, որի լուծումն արդեն նշմարվում է։ Շնորհակալություն ենք հայտնում բարեկամ Ֆրանսիային, մասնավորապես Նիցա քաղաքին, անչափ թանկ նվերի համար, նշել է Գասպարյանը։ Հայ սակրավորները Սիրիայում անցկացվող մարդասիրական առաքելության շրջանակում 5 ամիսների ընթացքում ականազերծել են գրեթե 35,000 քառակուսի մետր տարածք։ Երկու շաբթի մամուլի ասուլիսում ասաց հումանիտար ականազերծման և փորձագիտական կենտրոնի տնորեն Ռուբեն Առաքելյանը։ Հայ փորձագետներն աշխատանքներ են կատարել Սիրիայի հատկապես վտանգավոր շրջաններում, որտեղ անհրաժեշտ էր անհապաղ ապահովել տեղի բնակչության անվտանգությունը, նշեց Առաքելյանը։ Նա նաև բարձր գնահատեց Հայաստանից մեկնած բժիշկների քրտնաջան աշխատանքը Սիրիայի ոչ միայն հայկական համայնքի, այլ նաև ամբողջ տեղի բնակչության օգնություն ցուցաբերելու ուղղությամբ։ Բժշկական օգնություն է տրամադրվել բոլոր նրանց, ովքեր դրա կարիքն ունեին, հիմնականում երեխաներին։ Կատարվել է շուրջ 1000 թերապևտիկ միջամտություն, 400 վիրաբուժական, 1300 լաբորատոր ախտորոշիչ քննություններ, ասաց նա։ Կենտրոնի տնորենն առաջին խմբի աշխատանքը գնահատեց բավարար, նշելով, որ հայկական առաքելության անդամներն առաջին օրվանից ստիպված են եղել հարմարվել նոր էքստրեմալ պայմանների։ Երկրորդ խումբը Սիրիայի է մեկնել հունիսի 4-ին և կմնա այնտեղ 4 ամիս։ Հայաստանի արդարադատության նախարարությունը նորմատիվ ակտերի իդրաֆտ նախագծերի միասնական պորտալում հրապարակել է մի շարք օրենքներում, այդ թվում ԶԼՄ-ների մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին նախագիծը։ Տվյալ նախաձեռնությունը մտահոգություն է առաջացրել ժուռնալիստների միության շրջանակում, որն էլ հանդես է եկել հայտարարությամբ։ Հայտարարության մեջ նշվում է, որ մտահոգիչ է այն հանգամանքը, որ նախագիծը միջ իդրաֆտում հանրային քննարկման ներկայացնելը նախապես չի քննարկվել շահագրգի ռանձանց, ԶԼՄ-ների և լրագրողական համայնքի հետ։ Խորապես համոզված ենք, որ զանգվածային լրատվության միջոցներին վերաբերող ցանկացած նախագիծ նախ և առաջ պետք է քննարկվի և համաձայնեցվի ԶԼՄ-ների և լրագրողների հետ, նշվում է հաղորդման մեջ։ Հայտարարության հեղինակները նշում են նաև, որ նախագիծը վերաբերում է միայն նյութական կրիչի վրա թողարկվող, այսինքն թղթային ԶԼՄ-ներին, և որևէ կերպ չի կարգավորում այն ԶԼՄ-ների գործունեությունը, որոնք իրենց գործունեությունն իրականացնում են բացառապես օնլայն դիրույթում։ Նշվում է, որ Հայաստանի Հանրապետությունում առկա է թղթային և օնլայն լրատվամիջոցների կարգավիճակի հավասարեցման խնդիր։ Հայտարարությունում ընդգծվում է, որ ԶԼՄ-ների հաշվառման համակարգը պետք է լինի ավելի ճկուն, քան նախագծով առաջարկվող համակարգն է։ Այն հիդրոմետեոռոլոգիական օթերևութաբանության կենտրոնի պետ Գագիկ Սուրենյանը Facebook-յան իր էջում հայտնել է, թե ինչպիսի հուլիս է սպասվում հայաստանցիներին։ Նրա կանխատեսմամբ այս տարվա հուլիսին հանրապետության տարածքի եղանակակլիմայական պայմանների ձևավորման վրա իրենց հիմնական ազդեցությունն են թողնելու սև ծովից ներթափանցող խոնավ և սառ օդային հոսանքները, ինչով պայմանավորված հուլիս ամսին միջին ամսական ջերմաստիճանը հանրապետության ողջ տարածքում կանխատեսվում է 1 աստիճանով նորմայից ցածր, իսկ տեղումների քանակը նորմայից ավել։
Սա նշանակում է, որ ունենալու ենք համեմատաբար զով և տեղումնարատ հուլիս։ Հանրապետության ամենաշոգ վայրերում Արարատյան դաշտ, Սյունիքի հովիտներ, Երևան ամսվա ընթացքում ընդամենը 2-3 օր օդի ջերմաստիճանը կարող է բարձրանալ, ընդամենը +37-38 աստիճան, նշում է օդերևութաբանը։